Իսլամական հեղափոխության պահապանների կորպուսի հրամանատարությունը հայտարարել է Սիրիայում թիրախների ոչնչացման մասին։ Ըստ իրանական կողմի դրանք պատկանել են Քերմանու մահապետչության հետ կապ ունեցող զինյալներին։ ԶԼՄ-ների տվյալով հարվածները հասցվել են Իդլիբի տարածքին, որտեղ տեղակայված են իսլամական պետության զինյալները։ Խմբավորումն ավելի վաղ ստանձնել էր իրանական Քերմանու մահապետչության պատասխանատվությունը։ Իրանի ուժերը հարվածել են նաև Իրաքի տարածքին, իրանական կողմի պնդմամբ նույնպես ի պատասխան Քերմանու հունվարի 3-ի ահաբեկչության, որի հետևանքով շուրջ 100 քաղաքացի է զոհվել։ Իրնագործակալության տվյալով թիրախում են հայտնվել Էրբիլում Մոսադին պատկանող իսրայելական լրտեսական կենտրոնները։ Հաղորդվում է խաղաղ բնակչության շրջանում զոհերի եւ վիրավորների մասին։ Ըստ Reuters-ի սպանվածների թվում են հայտնի քուրդ գործարար Falcon Group-ի սեփականատեր Փեշրավ Դիզայն եւ նրա ընտանիքի անդամները։ Նաեւ հայտարարվում էր, որ հարվածների հետևանքով տուժել են ամերիկյան օբյեկտներ, սակայն Միացյալ Նահանգների պետքարտուղարությունն այդ տեղեկությունը հերքել է։ Բաղդադը Իրանի գործողությունները Իրաքի ինքնիշխանության եւ անվտանգության դեմ ագրեսիա է որակել։ Միացյալ Նահանգների նախկին նախագահ Դոնալդ Թրամփը, որն այժմ 4 տարբեր դատապրոցեսներում է ներգրավված, հաղթանակ է տարել Այովա նահանգում հանրապետականների ներկուսակցական առաջին ընտրափուլում։ Թրամփը հավաքել է ձայների 50%-ից ավելին։ Ներկայացուցիչների պալատի խոսնակ Մայք Ջոնսոնը հայտարարել է, որ Թրամփի վճռական եւ պատմական հաղթանակն ավելի միասնական կդարձնի հանրապետականներին եւ կմոտեցնի նոեմբերի 5-ին նախատեսված Միացյալ Նահանգների նախագահի ընտրություններում վերջնական հաղթանակի։ Պրայմերիզի արդյունքներով 4-րդ տեղը զբաղեցրած հանրապետական Վիվեկ Ռամասվամին հայտարարել է ընտրապայքարից դուրս գալու և Դոնալդ Թրամփին լիակատարաջակցության մասին։ Գազայի հատվածի հյուսիսում իսրայելական բանակի գործողության ինտենսիվ փուլն ավարտվել է, հայտարարել է Իսրայելի պաշտպանության նախարարը։ Յոավ Գալանտի խոսքով հարավում, մասնավորապես Խան Յունիս քաղաքում, որտեղ վերջին շրջանում ամենաակտիվ բախումներն էին, մարտերը ևս շուտով կավարտվեն։ Նա հավելել է, որ դրանից հետո ցահալը կանցնի հաջորդ փուլին։ Հստակ ժամկետներ նախարարը չի նշել։ Գազայի հատվածի հյուսիսում Համասի օբյեկտներն ապամոնտաժվել են, այժմ աշխատում են կահաբեկչության թեժ կետերում դիմադրության օջախները վերացնելու ուղղությամբ։ Դրան կհասնենք զորաշարժերի հային հարվածների հատուկ գործողությունների միջոցով, ասել է Գալանտը։ Նա հավելել է, հարավում էլ ցահալը թիրախավորում է Համասի թունելները, որտեղ ըստ Գալանտի կենտրոնացած է շարժման ղեկավարությունը։ Նախարարը նաև համոզմունք է հայտնել, որ միայն ռազմական ճնշումը կստիպի Համասին վերադարձնել գերիներին։ Յոավ Գալանտը խոսել է հետպատերազմյան հնարավոր զարգացումներից, շեշտել, ապագայում Գազան պետք է կառավարեն պաղեստինցիները։ Ռուսաստանի պաշտպանության նախարարությունը հայտնել է, որ այս գիշեր ուկրաինական կողմն անօթաչուներով հարվածել է Ռուսաստանի տարածքին։ Որոնեժում արտակարգ ռեժիմ է սահմանվել, տասնյակ բնակարաններ են վնասվել կամ վիրավորներ։ Դպրոցներից մեկի տարածքում տուժած բնակիչների համար ժամանակավոր ապաստարան է բացվել, պայթյուններ են լսվել նաև Բելգորոդում։ Թուրքական լիրան շարունակում է արժե զրկվել, այն հասել է ռեկորդային նվազագույնի 1 դոլարի դիմաց կազմելով 30 լիրա։ Ավելի վաղ կենտրոնական բանկը հայտարարել էր, որ կշարունակի աստիճանաբար խստացնել դրամավարկային քաղաքականությունը, մինչև հնարավոր լինի գնաճի տեմպի անկում կանխատեսել։ Տնտեսագետների գնահատմամբ 2023 թվականի դեկտեմբերին Թուրքիայում գնաճը կազմել է 64.77%։ Դիանա Գասպարյան, Լուրեր։